คาราวานներս տարբեր են։ Մեկը գլխից ջուր է լցնում։ Գերմանիスタン və Azərbaycan, Dağlı Qarabağ-ın gələcək statusu haqqında։ Միուսըoverlineli շփում են, բայց երբեք չes իմանա թե մտքին ինչ կա։ Որ հա դուրوغ միգան, սրան էստեյջվար համ դուրوغ միգան։ Երորդն ընդհանրապես անհասկանալի է։ Տավիզուլակ։ 4-րդի դուրնն էլ միշտ փակ է. Soy krem diye bir şey yoktur. Harevanner, tarazaşırjānayin verluçakan tsragir լարատվական ռադիոյեթերում հարևաններ հաղորդաշարն է տղավարում լիաննա Խաչատարյանը բարի օր այսօր մեր հյուրը իրանագետ արմեն Իսرائیլյանն է, է զրուցելու ենք իրանի միջուկային ծրագրի ավելի ճիշտ ծրագրում առաջխաղացումների մասին արմեն վերջին շրջանում շատ է խոսվում այն մասին որ ամերիկան շահագրգռված է իրանի հետ լավ նետա չասենք լավ գոնե փող զիջման տարբերակով հա հարաբերություններ կառուցելու շուրջ եւ պատճառը հիմնականում իսլամական պետություն ահաբեկչական կառուիցն է այտուհանդերց պետք է արտուղարկերին եթե չեմ սխալվում հայտարարեց որ մեկը մյուսի հետ կապ չունի որ իր իրանի միջուկային ծրագիրը առանձին ծրագիր է իսկ ահաբեկիշների հետ կապած խնդիրը լրիվ այլ դու ինչ ես կարծում սա իրո՞ք այդպես է տեսեք մինչև զարգացած այ իսլամական պետության իհայդ գալը Իրան ու Միացյալ Նահանգները դերևս անուղակիորեն համագործակցում էին նաև Իրաքում եւ Աфghanստանում այսինքն դերևս Ահմադինեջադի պաշտոնավոր ման շրջանում եւ նրանից առաջել Իրանի ներկայի սարդգորս նախարարը երբ որ Միացյալ Նահանգներում Իրանի ներկայացիչներ ինքը իր ամերիկյան կողմի հետ բանակցություններ է վարել Իրաքի Իրաքում անվտանգության հաստատման հարցում այնպես որ վերջին զարգացումները կամ բարելավման միտումները ես չէի կապիզուտ իսլամական պետության հետ, քանի որ դա կապված է ինչպես երկու երկրների ներքին քաղաքական ներքին քաղաքականության, այնպես էլ արտաքին քաղաքականության հետ, եւ 2013 թվականին Իրանում ղեկավար Հասան Ռոհանի նախագահ ընտրվելուց հետո Իրանը փոverանայեց հա միջուկային ծրագրի հարցում իր մոտեցումները, ինչպես նաեւ տարածաշրջանային քաղաքականության առումով։ Եվ այդ շրջան դերևս Սիրիա քան հակամարտություններ ընդանում եւ ներկայում եւս անորոշ և. իրավիճակում եկտնվում դերևս այդ ժամանակ 2 տարի առաջ կարծես թե այդ պահը հասունացել էր որբիսի կողմերը gain ինչ որ հայտարարի ինչ որ համաձայնության տարածաշրջանում իրավիճակը վերահսկողության տակ առնելու համար եթե հիշում եք Սիրիայի հարցում սկզբնական շրջանում կարծես թե հակամարտության հակառակորման այդ դերը ստանձնած սնանձնել կամ վերապահվել էր Թուրքիային, սակայն հայտնի պատճառներով դարձ쨌 են հտապալեց իր այդ քաղաքականությունը, ինչպես նաև միューズ շրջաններում տարածա շրջաննի եւ դարձ쨌 են Միացյալ Նահանգները հաշվցան որ միայն Իրանի միջոցով կարելի է հա՝ տարածա շրջանը գոնե զերծཔել անկանխատեսելի զարգացումներից եւ նույն ժամանակ օգտվելով նաեւ Իրանի էներգետիկ ռեսուրսներից, այսինքն նաեւ տտեսական շահերնեին հետապնդում Միացյալ Նահանգները։ Այսինքն այստեղ Եվրոպաստանի գործոնն է դերակատարում խաղում, հա, որպես ալտերնատիվ Իրան եւ այն որ Թուրքիայի մոտ չստացվեց փաստացի իրականացում։ Այո, ճիշտ ճիշտ նշեցիք, նաեւ միևնույն ժամանակ նաեւ Իրանի միջոցով Ռուսաստանի վրա ինչու՞ չէ ճնշում գործադրելու եւ Իրան-Ռուսական այդ հարաբերությունների հարաբերությունների միջեւ, հա, ինչ որ սեփ խրելու այդ քաղաքականությունները նաեւ իրականացնում։ Անրադառնալով հա միջուկային ծրագրի շուրջ զարգացումներ՝ իրոք առաջընթաց գրանցվել է։ Թեգոս ամսի 24-ին Վիեննայում համաձայնություն չկայացավ, բայց այնուամենայնիվ, եթե մենք նայում ենք Իրանի միջուկային ծրագրի խնդրի ողջ պատմությանը, զարգացումներին, եթե 2 տարի առաջ տարաձայնությունների կամ խնդրի լուծման գրեթե միակ ճանապարը ռազմական հարցակումները դիտվում, ապա այսօր կարծես թե այդ ռազմական ճանապարհը ամենավերջին պլանում է մղվել եւ երփեմնի ծշնամի երկրները այսօր մենք նկատում ենք որ parberabar հանդիպում են արդեն արդյուրս նախարարների <դյան> մակարդակով։ Ինչոր ինտենսիվ է։ Ինչ թվում է թե գործընթացը ինտենսիվ է գնում, թե հայտարություններն են մի քիչ փապկել։ Գործը, այո, իհարկե, միանշանակ արդեն կարող ենք ընդել, որ գնում է դեպի բարելավման, թե հիմա ում ինչպեսի որոշում կկայացվի հնարավոր է նաև ինչ որ ժամանակահատվածում սարրեցվի կամ կողմերը կրկին շարունակեն կոչ դիրքերից հանդես գալ այսինքն իրենց հա ռազմավարական հա քաղաքականության մշակման դեպքում գուցե այս շրջապղուլի համար այսքան ներ նախատեսված որբիսի կողմերը հասնային այս մակարդակի Քանի որ ինչպես գիտեք, Միացյալ Նահանգներում էլ արդեն հանրապետականները ծնշում են գործադրում, դուց էլ դա նաև ամերիկյան ընտանուր այդ ռազմավարական մշակված պլանում կարելի է դիտել հերահար, որ այս փուլում այսքան պետք է իրագործվի սակայն իմ կարծիքով միջուկային խնդիրը դա պատրվակ է կամ լավ առիթ է երկու կողմերի համար որովհետեւ նրանք համագործակցեն եւ գալով ձերնշած խնդրին իհարկե նաեւ բացի միջուկ այլ թեեւ կողմերը հրաժարվում են կամ մեր հերքում են թե բացի միջուկային ծրագրից այլ խնդիրներ քննարկվում են բայց վստահաբար դա Իրանի արգոս նախարարն էլ անուղղիորեն նշել է որ թե՛ Սիրիայի հարցում թե՛ Իրաքի հարցում թե հենց իսլամական պետության այդ վտանգի հարցում իրենք բանակցում են, այսինքն հավակնելով գերդերությունների արգոս նախարարները հնարավոր չէ չքննարկել նաև տարածաշրջանային խնդիրները։ Շատ լավ, հենց իսլամական պետության մասին վերջերս կարդացի, եթե չեմ սխալվում, կարծեմ Բրիտանական Times-ը པարբերական էր գրել, որ պետության հերահար նպատակներն են հասնել Իրանի միջուկային զենքին։ Չէ՞ կարծում, որ դա նաև կարող է, այսպես ասած, ջան շում լինել հա նույնպես Իրանի վրա որ այ դու նման վտանգի կողքը նման ասած զենքով է սխանանում հա իհարկե ճիշտ ասած չեմ հանդիպել նման դեպքը դեպքը դա էր որ Ռուսաստանի օկնությամբ այսինքն Ռուսաստանին կառաջարկեն իսլամական պետության այդ գրոհայինները կառաջարկեն նավթա կենտրոններ փոխարենը Իրանի հարցը կդրվի եւ միջուկային հարցը եթե այդտիպիսի հայտարարություն կամ այդտիպիսի նպատակներ կա դա իմ կարծիքով հրահա վոմ է Սաուդյան Արաբիայի եւ Թուրքիայի ինչպես նաեւ իս Իսրայելի կողմից քանի որ այս երեք պետությունները դեմ են միջուկային խնդրի կառկավորմանը Իրան միացյալ նանների հարաբերությունների կառկավորման, այսինքն այս խնդրի շահարկման, նրանք հավելյալ ճնշում կգործադրեն Իրանի վրա կամ այսպես ասենք նրանք կստիպեն կամ այնպես կհասցնան այդ խնդիրը, որ որպիսի այդ հարցը եւս ընդգրկվի բանակցությունների օրակարգում, քանի որ ինչ այդել Իսրայելը փորձում էր Իրանի հртиռային համակարգերի հարցը ներառել միջուկային խնդրի կառկավորմանը, Իրան միացյալ նանների հարաբերությունների կառկավորման, այսինքն այս խնդրի շահարկման, նրանք հավելյալ ճն կային ծրագրում այսինքն մենք პარբերաբար նկատում ենք որ բացի բուն խնդրից փորձում են հավելյալ հարցեր նաև ընդգրկել օրաարկում եղել են նաև Իրանում մարդու իրավունքների հարցերը փորձել են շարկել սա կտրականապես Իրանը մերժում է թե հrtիրների Հարցը թե մարտու իրավունքների բնդելով որ դրանք առանցին հարցեր են Ընդհանրապես այս խնդրում Իսրայելի դիրքորոշումը շատ հետա քրքիր է որովհետև այն դեպքում իսրայելի դաշնակից, հա, գլխավոր դաշնակից պետությունը փորձում է Իրանի հետ համազայնության գալ կարծես թե ամենա ողջ դիրքորոշումն Իսրայելինն է Ինչն է խնդիրը ըստ ձեզ այն ինչ որ հիմն կատարվում է մերձավոր արևելքում Իսրայելին ձեռնդուի չէ՞ որ ցտասում է որ իսլամ արաբներն իրար դեմ են կռվում ու պայթեցնում են ոչ թե սինագոգները այլ միմյանց ից ելնելով քրդերից ինչպես գիտեք Էջան գնով հա նաֆթը անուղագյորեն գնում է դա զուտ տնտեսական շահերից ելնելով եւ նա ել հայտարարել որ դեմ չէ կամ կնպաստի ավելի ճիշտ Իրաքյան کوردستانի ստեղծման այդ ուրեմն գործընթացին աջակցի դա զուտ իմ կարծիքով տնտեսական շահերից է բխում իսկ ինչ վերաբերում է Իրանի հարցով արդեն կարծես թե կամ հավանաբար Միացյալ Նահանգների հետ վստահաբար կարող եմ ասել որ պայմանավորվում ցանկա, քանի որ համանուն դեպքում վերջին 1 տարվա ընթացքում Իսրայելի կողմից այն ռազմատենչ հայտարարությունները չեն հնչում, ինչ նախ կինում էր եւ նրանց Մենյամի Նեթանյահուն որը կարում էր անգամ թե ինչ։ Ինչ պետք է լինի, որովհետեւ նրանք parb beraber կարծես թե հայտարարելով թե այսին ժամանակահատվածում Իրան արդեն միջուկային զենք ունենա, բայց դա հայտարարվել է մի քանի անգամ եւ parzavor չունեցավ։ Գուցե ունենա կամ ունի դա այլ խնդիր է, բայց որ հստակ հայտարարում են ժամանակահատվածը եւ չի իրականանում եւ վերջերս նաեւ իրենց ռազմական հետախուզություններ կարծես թե մի զեկույց հրապարակել որտեղ նույնպես հա կասկածամտորեն այն վերաբերում քաղաքական իշխանության հայտարարություններին կապված Իրանի միջուկային ծրագրին Վերադառնանք Իրան, ինչը ստիպեց այ դուք ասացիք որ Ռոհանի նախագահ դառնալու օրից հա սկսված զգարտես թե ինչ որ վերաբերմունքը փորձեց այ փոխվեց այս խնդրի հետ կապված։ Մենք բոլորս գիտենք որ Իրանում խնդիրների հա վերջնական լուծումը ի վերջո տալիս էլ Այաթոլա Խամենեին։ Անկամ Բարակոբաման նրան հենց նրան էր նամակ ուղղել շրջանցելով երկրի նախագահին, հա։ Սա ինչ է նշանակում։ Խամենեին արդեն հասկացել են որ պահը հասել է parzapas սпасում էին Ահմադինե Ջադի փոփոխությանը թե այնտեղ մի քիչ ավելի բարդ է Իրանում։ Տեսեք, իհարկե գլխավոր սահմանադրությամբ հոգևոր առաջնորդն է գլխավոր, հա, հրամանատարը եւ այ հիմնական ռեկովարումն իրականացնում, սակայն այդ, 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 այդ այնքան այդպես չէ որ միանձնյա նա կարող է որոշումներ իրականացնել քանի որ կա իսլամական հեղապահության պահապանների կորպուս կամ բարսաստիճան հոգեվորականներ այսինքն մյուս այսքան դիտարկենք մի որպես միապետություն շատ ծխական այո որ միմյանց հակակշռող ինստիտուտներ կան դատական իշխանություն մեջլիս իհարկե նրանք ընդհանուր առմամբ մեկ գաղափարի շուրջ իսլամական համագարքի միասնության ամրապնման շուրջ են ուրեմն հավակված բայց այնուամենայնիվ իրենք հակակշռող ուրեմն քաղաքականություն կա։ Միևնույն ժամանակ դեսեք նաև Իրանն էլ շատ ծանր դրության մեջ էր գտնվում իր տնտեսություն, այսինքն այն կոշտ քաղաքականությունը վարելով իրենք տեսան նկատեցին որ դա կբերի ժողովրդական հուզումների եւ արդեն իսկ բերում էր։ Դանի որ այդ պատժամիջոցները շատ տնտեսությունն է հասրել են շատ ծանր վիճակի եւ ժողովրդ արդեն ընդվզում էր։ Բնականաբար օրինակներով ներողություն ընդդwidehatցի կարող եք նշել, այ մենք միշտ ասում ենք որ ճնշված էր Իրանը այս պատժամիջոցները ազդում են Իրանի։ Կոնկրետ ի՞նչ էր տեղի, որ ասենք բանը հասել էր։ Տեսեք, դոլարը 2 տարի առաջ 1 ԱՄՆ դոլարը արժեր 1900 թուման, ըհա։ Եվ ընդհանමը 1 տարվա ընթացքում կրկնակի աճեց, հասնելով մինչև 4000 թումանի։ Այսինքն 1 օրվա ընթացքում Իրանում կարող էր 600 թումանով, 1000 թումանով, օրինակ, միսը թանկանալ, բենզինը թանկացավ

անից ուղարկել, օրինակ Հայաստան կամ որևէ այլ երկիր։ Որովհետեւ օրինակ ես այստեղից գրքի համար իմ ընկերներից մեկին ցանկանում եմ 30 դոլար ուղարկել, այնտեղ գիրքեր արել, գումարը ուղարկեի, այստեղի բանկում ինձ ասացին, որ մոտավորապես մոտ 30 դոլարը պետք է վճարեմ հավելյալ այլ տոկոսների համար, որպեսզի այդ 30 դոլարը ուղարկի պատկերացումը կրկնակի։ Իհարկե։ Եվ ուսանողները ֆանթիներ ունեն, այսինքն եթե նախ կինում այդ ֆանթիները աճան ջոսները վերաբերում էին խոշոր ընկերություններին ասենք նաֆթային եւ այլ եւ այլ հապա ապա ժամիջոցների շրջանակս սեղմվելով արդեն դա հասավ փոքր միջին բիզնեսին եւ հասարակ քաղաքացի ու եւ դա այլևս անհնար է։ Անն էլ վերաբերվում արդեն ամենօրյա պահանջներին, հա։ Այո։ Եվ թանկացում գները թե հասարակական այսինքն ամենօրյա օգտագործման, թե սննդի, թե տնտեսական ապրանքների եւ իրանցիները, տեսեք, ունենալով նավթի գազի հսկայական աշխարհներ նրանք նշում են թե ինչու այ այդ հարստություն ունենալով իրենք պետք է այդքան թանկ վճարեն բենզինի համար, գազի համար եւ դա բնականաբար կբերի ժողովրդական ոսումի, եթե օրինակ մեր նման երկրները ճունեն այսպիսի բնական աշխարներ եւ ամեն ինչը ներկրվում է, մենք ինձ համար հասկանալի է, որ թանկացումը օրինակ դրա հետևանքի, բայց երկար երկիրը ունի անսահմանափակ ռեսուրսներ այդ պարագայում, արդեն ստիպված նրանք և տեսել են նախքինում նրանք տեսել են այդ հեշտ կյանքը տեսել են այդ մատչելի ուրեմն ամեն ինչը եւ դրա համար նրանք ընդվզում են եւ դաս տիպեց որ Իրանի կառավարությունը աս տիպեց Իրանի կառավարությունը որըսի գնա լուրջ քայլերի ընթարիչ հա միջազգային հանրությանը եթե Ահմադինեջադի օրոք Այն ժամանակ Վարդգորս նախարարը Ալի Ղաբար Սալեհին, որը եւ ներկայում զբաղեցնում է Անտոպային էներգիայի գազագերբության ռեկաբարի պաշտոնը։ Այժմ նա Իրանը կտրուկ հայտարարում էր, որ ինքը երբեք չի զիջի իր դիրքերը եւ ուրանի 20% հարստացումը այդպես էլ կշարունակվի, այսինքն չի նվազեցնի այդ տոկոսը։ Բայց Ժնևյան համաձայնագրով մենք նկատեցինք, որ 20%-ից իջեցված 5%։ Այսինքն այն նույն ազնվավորությունը նախարարը, որը ասում էր, որ հնարավոր չէ, անհամենը մի քանի ամիս անց ասաց որ 5% հարստացումը բխում է Իրանի շահերից։ Ահա եւ միջուկային մի ներեցեք Ժնևյան համաձայնագրի կարևորագույն հա կետերից 1-ը ներ որ Իրանը, ինչպես նշեցի, հասցնում է 5%-ի փոխարեն միաթերնագնային ու եվրամիությունը Իրանի նավթի արտահանման վեր նկատմամբ բանկային համակարգի եւ քաղաքացիական ինքնաթիռների պահեստամասերի արխոвачаրքի նկատմամբ սահմանված աջամիջոցները պետք է հանեին եւ դա տեղի ունեցավ Եսինքան Իրանը իր քայլը կատարեց, հակառակ կողմը իր։ Դա միանշանակ թույլացրեց այդ լարվածությունը եւ շփվելով իրանցիների հետ այն աստիճանի չի հասել դերևս տընտեսությունը, որ ըստի հա գոհացուիչ լինի ժողովրդի համար, բայց այնու ամենայնին ինչ որ կայունություն նկատվում է տަންտեսության մեջ, այսինքն այն ահրելի, հա, բանով քանակով չի բարձրանում թումանը, այսինքն 3000 թուման կանգնել եւ շատ-շատ մի քանի թուման բարձրանա իջնի, այսինքն դա նշանակում է որ իկայ կայունություն կա, դա արդեն օդա արդեն շատ դերական միտուններ է այո վերադառնանք իսլամական պետություն այդ խմբավորմանը արդյոք նայեք եթե նայենք ตุրքիան ինչ որ որոշակի ամբիցիաներ են տեսնում հա թե ինչ որ խաղեր է փորձում խաղալ նույն խաղայ, նյդ, դաղձել, հ, այդ խմբավորումն օգտագործելով հա տարածաշրջանում կարծես թե նույն վիճակում են այս սաուդյան արաբիան եւ այլ երկրները իրանը այս դեպքում կարծես թե գոնե լրատվական հա այդ միջավայրում դիտարկվում է որպես ավելի շատ աջակցող կողմ քանի որ շիա հանպետություն է։ Եվ այսպես ասենք վահան, հա, որ թույլ չտա, फհ, որ գրոհայները բարձրանան ավելի վեր։ Իրանոմ ու ամբիցիաներ ունի Իրանը, հա, ծանոթ եք։ Դես է, <հ>, հա, <հաշտի>, Իրանը tutti... այդ հարցում շատ զգուշավոր է։ Չէ, շատ զգուշու է խաղը։ Այնպես շատ զգուշավոր քաղաքականություն է վարում։ Սակայն այնպես չէ, որ սպասում է թե դեպքերը ինչպես կզարգանան, ինքը արտակուստ, հա, այսինքն հայտարարությունների միջոցով ինքը չի փորձում մտնել խաղի մեջ կամ ինչ որ նախաձեռնություններով հանդես գար, բայց միևնույն ժամանակ ինքը անուղղիորեն աջակցում է Իրաքի կառավարությանը, որը ցի նրանք պայքար են այ տեսնամական աշխատցանդեմ եւ իդեպ իդ Իրանի Իսլամական Հերապահպանության Պահապանների կորպուսի գից ղործող ղոց ուժերի հրամանատարը գեներալ Ղասեմ Ղասոլեմանին, որը շատ մեծ ազդեցություն ունի ու Իրանի հետ ուժային կառույցներում եւ ու, ու դիտվում է հոգեոր առաշնորթի շատ մտերիմ ազնավորություն ինքը շատ մեծ գործողություններ է իրականացնում Իրաքում։ Եթե նախ կինում մոտ մի քանի ամիս առաջ Իրանը հերքում էր որ ինքը ներկայությունը ունի Իրաքում օպա այժմ մենք լրատվամիջոցներում շատ հետաքրքիր լուսանկարներ են հարաբերակում հենց բուն ռազմական գործողությունների վերաբերյալ։ Սա նշանակում է, որ Իրանը դիհարք անուղղակիորեն աջակցում է նաև վերջերս Իրանը ռազմական օգնություն ցուցաբերեց նաև Լիբանանի անհատույց նվիրատվություն ցուցաբերեց։ Դա նշանակում է, որ այն ուղությամբ այդ ճակատով եւս փորձում է ամրապնդել իր դիրքերը Հեզbollah-ի միջոցով Սիրիայում, ինչպես գիտեք, ցուցաբերում, այսինքն այդ որտեղ որ հնարավոր է ինքը փորձում է պայքարել այդ գոր mm -hmm. ահաբեկչության դեմ, քանի որ քաշ դիտակցելը, որ արդեն հասել է իր սահմանները, եթե Սիրիայի, Պարագայում հնարավոր էր, հա քաղաքական ինչ-որ համաձայնությունների դար, ապա ներկայում ինքը կտրուկ գործողություններ mm -hmm ը պետք է իրականացնի դերևս հաջողում է եւ ինքն էլ այս առումով Իրանի դիրքերը միջազգային ասպարեզում եւս կարծես թե ամուր են, քանի որ շատ հետաքրքիր է իրենք միշտ դա հիշեցնում են, հա, Եվրոպայի միացյալ նահանգներին, որ տեսեք մենք 2 տարի առաջ Մակիամբիոնից մեր նախագահ հայտարարում էր, որ տարածաշրջանին սփռնում է Ահաբի քչություն, նրան գնալով տարածվում են եկեք միավորվենք, ապա տեսակ ներկայում ինչ եղավ։ Լրատվական ռադիոյեթերում հարևաններ հաղորդաշարներ։ Այսօր մեր հյուրը Իրանագետ Արմեն Իսրայելյանն է։ Եթե դուք չեք հասցրել լսել մեր հաղորդաշարը, ամբողջությամբ կարող եք մեզ միանալ 3W.kat.lratvakan.kat.am հասցեով։ Տաղավարում աշխատեցլյան Նախաչադարյանը, իսկ այսօր այս kanalը՝ ցտեսություն։